Երազում եմ, որ լավ տան մեջ ապրենք, ուրախ լինենք, պապան գործի գնա, փող աշխատի, բերա, մեզ պահի։ Ամենաշատը կուզեի շոր ունենալ, կոշիկ, այնպես բաներ, որ ես կարող եմ հագնեմ, տեղ գնալ, խանութներ գնամ։ Հետո էլ ես, որ իմ հայրիկն է կամ հայրիկս որտեղ է ղրկում, ես գնում եմ, բերում եմ, ամեն ինչ բերում եմ, տալիս եմ իրանց, ինչ ուզում են իրանք։ Ինչ օրինակ։ Օրինակ, որ սոկ են ուզում, գնում եմ, ջերմուկ, կոնֆետ, պեչենի, ուզում են, գնում եմ, բերում եմ իրանց համար։ Իրանք որ ասեն, ես գնում առնում եմ։ Համակարգիչ չունեմ, բայց ուզում եմ ունենալ։ Պապային օգնում եմ, փոր անում, գնում եմ իր հետ փոր եմ անում, այտենց իրան օգնում եմ, նենց խոտ ա։ Ուզում եմ ոստիկան դառնամ, որ մարդկանց բռնել, հանկարծ բաներին, գողերին բռնել, տանել բաժին, որ միլիցիաներն են նրան, իրանք իրան նստցնեն, հարցաքննեն և նստցնեն բանտ։ Հարմարություն չկա, աշխատանք չկա, որ աշխատենք։ Հող ենք մշակում, ստե ընդե աշխատում ենք, որ ինչա երեխեքին պահենք։ Կարկուտ եկավ, ոչ մի բան չկա։ Այտենց յոլա տանում ենք, փարոս ենք ստանում, փարոսի փողով մի կերպ յոլա ենք եկնում, պարկով խանութներից եղած ենք վերցնում, փարոս ստանում ենք, տանում տալում ենք։ Որը տալիս ա, որը չի տալիս, ասենք խանութի տերն էլ մեղք չունա, բոլորը սաղ նիսիային ուզեմ, տալիս ա, հետո չի կարում հավաքա։ Օգնություն որ դիմեինք, մի շուտ ինք դիմե արելին։ Մեկը ասենք էլ էլի նույն ձևի պտեղի, դրա համար էլ ոչ մի տեղ չենք դիմում։ Վարսավիր եմ ուզում դառնալ։ Մամայից օգնում ես։ Այո։ Հողագործություն էլ ես անում։ Հա, մեկ-մեկ օգնում եմ տան։ Ծիրան եմ քովում, տենց տան գործերն եմ օգնում։ Շատ են գործերը։ Չէ, այդքան էլ չէ։ Կուզեի քաղաքում ապրեի, քաղաքում գնայի դպրոց, ուսում ստանայի։ Երազում եմ ավելի տան մեծ տան մասին, ավելի լավ ապրեմ։